Պարոն Կարապետյան, նայեք, քննչական կոմիտեն այսօր արդեն հայտնեց հարուցված քրեական գործի մասին, դուք շարունակեցիք պնդել, որ տեղեկությունը կեղծ է։ Հիմա հասանելի է Ռուսաստանի իրավաբանական այդ ռեգիստրի կայքը, որտեղ նշված է ձեր անուն, ազգանուն, հայրանունով անձի անվան դիմաց Ռուսաստանի քաղաքացի։ Այստեղ տեղ գտած տվյալները ձեզ հետ կապ չունեն, պարոն։ Չէ, տենց խնդիր չկա։ Մենք փաստաբանները դիմել են արդեն, իրավաբանները դիմել են, որ պատասխան տրվի այնտեղից, տենց խնդիր չկա, մի անհանգստացեք, այդպիսի խնդիր չկա։ Այսինքն այն անուն, ազգանուն, հայրանունով անձը, որ այդտեղ ընկերության բաժնետերը դուք չեք։ Չգիտեմ ինչի մասին է կոնկրետ խոսքը, բայց կարող եք վստահ լինել, որ ընկերության բաժնետեր կարող եմ ես լինել, բայց կարող եք վստահ լինել, որ երբեք բացի Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից չեմ ունեցել ոչ մի երկրի քաղաքացիություն։ Քննչական կոմիտեն ասում է, որ անհերքելի ապացույցներ կան, որ դիտավորությամբ, քննչական կոմիտեն ասում է, որ դիտավորությամբ թաքցրել եք այլ քաղաքացիություն ունելու կամ ունեցած լինելու մասին տեղեկություն։ Հայտարարողի հետ գրազ եմ գալիս, ինչի վրա է գրազ գալիս, որ ես չեմ ունեցել երբեք ուրիշ երկրի քաղաքացիություն։ Խնդրում եմ, ով որ այդպեսի բան ասում է, եթե պարզվի հակառակը, պատրաստ է հրաժարական տալ։ Պարոն Կարապետյան, դուք դիմել, ասացիք ձեր իրավաբանները դիմել են, ում են դիմել եւ ինչի համար։ Ամենայն հավանականությամբ երևի այդ երկրի դեսպանատու, որպեսզի Պարոն Կարապետյան ներկայացրել եք քանի հոգու հանդեպ, եթե հա հայցեր արդեն ներկայացրել եք եւ քանի մինչև երեկո կհրապարակենք, կարծում եմ 7-8 հոգի կունենան հայցեր, իհարկե մեր այն քաղաքացիները, որոնք պաշտոնյա չենք ուզում իրենց դեմ ներկայացնենք, որովհետև մարդկանց ֆինանսական խնդիր չպատճառենք, ամեն դեպքում իրենք մոլորության մեջ են, բայց ԿՊԱ-ական պաշտոնյաները մի քիչ ծախսվել են։ Դատական process-ը որպեսզի ցուցակի ձեզ հանել, այսպես ասած, որովհետև ըստ օրենքի եւ քաղաքացին չի կարող չէ պատգամավորություն ստատուս լինել։ Կարծում եմ այդպիսի խնդիր չկա, որովհետև այդպիսի հարց չկա։ Վստահ եղեք, խնդիր չի դա, բայց բարույթը երևի ինչ որ ուշադրություն շեղելու համար է իրենց վերջի օրերի պայլաձևի արդյունքը։ Ձեզ կանչել են հարցաքննության, ներգրավել են որևէ ձևով։ Իրավաբանները, այսինքն պարոն Կարապետյան, ստացվում է, որ փաստաթուղթ են կեղծել, որտեղ ըստ քննչական կոմիտեի ներքին գործերի նախարարության միգրացիոն ծառայությունը փաստաթուղթ ունի իր ձեռքի տակ, որը ներկայացրել են իրավապահ մարմին եւ ձեր հանդեպ քրեական Ընդհանրապես չեմ պատկերացնում ինչ հարց է, կարող ենք դիմել այդ երկրները յուրաքանչյուր երկրի։ Այս Կարապետյան, որովհետև ըստ էության զրպարտության հայց կա այստեղ ձեր։ Կարծում եմ քաղաքացիություն ունենալը զրպարտություն չէ, բայց եթե քննչական կոմիտեն մինչև երեկո չհերքեց, մենք արդեն մինչև երեկո կամ 24 ժամվա ընթացքում չհերքեց իր պնդումը ունենալու է դատական հայց է գնալու իրենց դեմ, քանի որ սխալ տեղեկություն է հաղորդել, հմեկով էլ դրել գրել էին։ Պարոն Կարապետյան, այսինքն դուք դիմել եք Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն Հայաստանի, հավանականությամբ երևի դեսպանատն որ ինչ ինֆորմացիա ասեք, որ դուք այդ երկրի քաղաքացի։ Այո։ Եվ ինչքան ժամանակում ասում եմ 1 օրում պետք է որ 1-2 օրում պետք է որ լինի։ Պարոն Կարապետյան, այդ ընկերությունը պատկանում է ձեր ընտանիքին, թե ոչ, որտեղ ձեր անունը։ Ես մի քանի երկրներում ունեմ սեփականություն, ընկերություններ, կան ընկերություններ, որի սեփականատերն եմ, բայց քաղաքացիության խնդիր երբեք չեմ էլ ուզել ուրիշ երկրի քաղաքացիություն ունենալ, որովհետև միշտ իմ ապագան տեսել եմ Հայաստանի Հանրապետությունում, չնայած այլ տեղեր գործունեություն ծավալել ենք, բայց Հայաստանում եմ տեսել ու հատուկ որևէ երկրի քաղաքացիություն չեմ ուզել վերցնել։ Պարոն Կարապետյան, եւ կնեք, քննչական կոմիտեն, որ ասում է անհերքելի ապացույցներ կան, չէ՞ կարծում, որ այնուհանդերձ իրենք իրանց ձեռքի տակ ինչ-որ փաստեր ունեն։ Իրակոսյան, դուք կարող եք իմ խոսքերի վրա միշտ վստահ լինել, եթե ինչ որտեղ անգամ անճշտություն լինի, ես ձեզ առաջինը կասեմ, իսկ այն մարդը, ով այդպիսի բան է ասել, խնդրում եմ, ես իր հետ կարող եմ գրազ գալ, եթե պարզվի հակառակը իր անհերքելի ասողը, թող հրաժարական տա։ Պարոն Կարապետյան, Մոսպրոմ էքսպլուատացիա, այս ընկերությունը ձեր կապիտալի հետ կապ ունի։ Ծանոթ ընկերություն է, բայց ամենայն հավանականությամբ Այսա Մոսպրոմ էքսպլուատացիա։ Սա ձեր բաներ, ձեր
Այս ընկերության բաժնետեր է որպես նշված ձեր անունը։ Տաշիրի ընկերություններում է ներկայացված Սամվել անունով մի մարդ է։ Այդ դեպքում այս ընկերության բաժնետեր է որպես նշվում Նարեկ, այսինքն դա ոնց այդտեղ ոնց կբացատրեք, պարոն Կարապետյան։ Կարծում եմ ինչ որ կամ անճշտություն, չգիտեմ, բայց այդպեսի խնդիր չկա։ Այսինքն սխալմամբ է ձեր անունը հայտնվել որպես այս ընկերության բաժնետեր։ Բաժնետերը որպես չէ, բայց քաղաքացիության այդ մասը սխալմամբ է ամենայն։ Կարապետյան դուք այսինքն պնդում եք, որ եղել եք Եթե այնտեղ բան է, մի քանի ընկերություններ բաժնետեր։ Եղել եք պնդում եք, որ միշտ եղել եք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ վերջ, երբևէ որևէ այլ երկրի։ Այո։ Ով հակառակը նպարև ձեզ, ով հակառակը կուզի ասել, կարող եք այս անգամ էլ գրած գալ իրենց հետ։ Պարոն Կարապետյան, իսկ ընտրական հանձնաժողովի ձեզ հետ կապվել են, հարցեր տվել են որևէ։ Ոչ։ Մի բան էլ ասեմ, նաև կարող ենք այն մարդկանց հետ, ովքեր դա ասում են, ես ռեալ կարող եմ գրած գալ, ուղղակի այդ գրազի միջոցները ուղղվի, եթե Սևանի հոգեբուժարանը ցանկություն ունենա, Սևանի հոգեբուժարան, եթե չէ, մենք պատրաստ ենք հոգեկան խնդիրներ ունեցող մարդկանց, բարդություններ ունեցող, կանանային սրացումներ ունեցող մարդկանց ապահովել անվճար դեղորայքով, որպեսզի նրանք վտանգ չներկայացնեն այն մարդիկ, ովքեր ապացուցված արդեն վտանգ են ներկայացնում մեր հասարակության համար, վտանգ չներկայացնեն։ Պատրաստ ենք անել եւ կարծում եմ, որ լավ է, որ այդ մարդիկ այդպիսի բաներ են ասում, մենք պատրաստ ենք դրանով կաջակցենք նաեւ մեր հասարակության։ Ավանեսյանը նաեւ անդրադարձել է դրան, ասում են քաղաքական շարունակումների առիթի ստեղծեք Սևանի հոգեկան առողջության կենտրոն։ Տիկին Ավանեսյանին ես միշտ դրական եմ վերաբերվել, ճիշտը որ ասեմ, բայց այս վերջերս նա վերածվել է ԿՊԱ-ական քարոզիչների ամենա տխուր կրկնօրինակի, ցավոք, բայց իր կերպարը մենք համարել ենք որպես պրոֆեսիոնալ երկրում, պրոֆեսիոնալ փոփոխություն անողի կերպար, ցավում եմ դրա համար։ Մայրենի դասընթացներ կազմակերպելու ծրագրեր ունեք, թե ոչ։ Տեսեք, մեր մայրենի լեզուն շատ հարուստ լեզու է, պարոն Կիրակոսյան։ Մենք օրինակ ես բարեգործականը հայոց լեզվի, հայերեն իմացության դասընթացներ մեր մայրենի լեզուն շատ հարուստ լեզու է։ Ունեցել է իր ժամանակաշրջան, իր տարբեր զարգացման ժամանակաշրջաններ։ Օրինակ, մենք խոսում ենք մի բարբառով, բարբառային շատ, որը հայ ժողովուրդը խոսացել է 1500 տարի։ Ես կարողանում եմ խոսել այնպիսի բարբառով, որը մեր մատյանների մեջ միջնադարի իմ բարբառով է գրված։ Եթե ցանկություն լինի իրար հետ գնանք մատենադարան, այնտեղ շատ մատյաններ կան, որ ես իմ բարբառով, ուժ քաղաքի բարբառով ես կհասկանամ, դուք չեք հասկանա։ Դեռ հարցը, որ հայերենն է ավելի հին, մենք տարբեր հայկական խոսույթների ենք տիրապետում եւ ես գնահատում եմ բարբառների իմացությունը որպես արմատներին ծանոթ լինելու կարևոր հատկություն։ Օրինակ ձերը ամենանավակացում խարսի բարբառն է, որը նույնպես հին բարբառ է, բայց ամենայն հավանականությամբ դուք չեք ամաչում ձեր բարբառից, թե ամաչում եք։ Մի ճշտում էլի, պարոն Կարապետյան, ընկերությունը, որի մասին ես հարցրեցի, այդ ընկերությունը, այսինքն Տաշիր կապիտալի մեջ է մտնում, ճիշտ հասկանում։ Ընկերություններ կան, որտեղ մենք սեփականություն ունենք, ես սեփականություն։ Ամենայն հավանականությամբ այդտեղ սեփականության բանով պետք է իրավաբանների հետ նայենք սեփականության։ Բան կա ուղղակի այդ մի հոդվածի մի կետի մեջ երևի ինչ-որ սխալ են գրել։ Սխալմամբ նշել են ձեզ որպես Ռուսաստանի քաղաք։ Երևի ավտոմատ ինչ-որ դնում։ Հիմա դուք դա ճշտող թղթերի եք սպասում Ռուսաստանի։ Դիմել ենք արխային եղեք այդպեսի խնդիր չկա։ 2020 թվականից է ձեր գրանցումը, այնտեղ այդպիսի նշում կար։ Ուրեմն հասկանալ դուք այս տարիների ընթացքում չեք հետևել այդ ընթացքին, այսինքն այդ փաստաթղթերին երբևէ չեք նայել եւ հիմա ձեզ համար նորություն էր այս ամենը։ Այդ անճշտությունը չեմ տեսել, ուշադրություն չեմ դարձրել, այդպիսի խնդիր չկա։ Արխային եղեք։ Եվ դատի տալու հետ կապված, հա։ Այո, բան Կարապետյան, դա երկար process է տևելու ըստ էության, մինչև հայց ուսումնասիրեն, ընդունեն, նիստեր նշանակեն։ Այդ ապահով միջոց անենք, բա ինչ անենք, ես ամեն օր այո, լսում եմ։ Արդյոք հնարավոր է, որ պարոն Կարապետյանի հետ կապված դրվագով այլ ապացույցներ, հա, փորձեք նաև Ռուսաստանից ստանալ, վերցնել, հրապարակել, հետո միջև ընդհանրապես դատի տակ դատվի։ Չէ, դատական process-ը մենք կդիմենք, այցի ապահովման միջոց կանենք, կփորձենք հոգեկան ավարտեմ, կփորձեմ հոգեկան անհավասարակշռություն ունեցող այն անհատներին, ովքեր մեր հայրենիքում անգամ պաշտոններ են զբաղեցնում, շուտ աջակցություն տրամադրենք։ Ամեն օր
խանկ է մեզ համար, որպեսզի այդ մարդիկ ունենան հավասարակշիռ վարքագիծ։ Եվ մյուս բանը ասեմ, մենք պետք է նաև աշխատենք մեր երկրում իրական, իրապես մեր երկրում վերջի տարիներում բավականին տարօրինակ դեպքեր են տեղի ունենում, երբ պատմականորեն ամեն տարի մի քանի Ադրբեջանից եւ Թուրքիայից գործակալներ էին հայտնաբերվում եւ պատահաբարորեն վերջի տարիներում Հայաստանում պարզվում է, որ չկա ադրբեջանցի կամ Ադրբեջանից կամ Թուրքիայից գործակալ։ Ուզում եմ ասեմ, որ մենք պետք է շեշտը դնենք, շատ կարևոր շեշտ պետք է դնենք, պարոն Կիրակոսյան, գործակալական ցանցի, թուրքական գործակալական ցանցի, ովքեր կրթություն են ստացել այնտեղ, ինչ որ ազդեցություն ունեն թուրքերը իրենց վրա, վերանման, որովհետև դա մեծ վտանգ է ներկայացնում մեր թշնամի երկրի գործակալական ցանցը։ Պարոն Կարապետյան, այսօր մամուլում գրվեց, որ ուժայիներին առաջադրվել է խստացնեն ձերբակալությունները ընդդիմադիրների դաշտում։ Կարծում եք ձեզ առաջադրվող այս տեղեկությունները այդ սցենարի շրջանակում են։ Կներեք, մի քիչ բարձր կասեք։ Այսօր մամուլում լուր տարածվեց, որ առաջարկվել են ընդդիմադիրների դաշտում ավելի խստացնել այսպես ձերբակալությունները։ Կարծում եք ձեզ մեղադրվող այս փաստը այդ սցենարի շրջանակում է։ Քաղաքական ձերբակալությունները գործելավոճ է դարձել, բայց կարող եմ մի բան ձեզ ասել, որ մի քանի բանից ուշանում ենք, բայց ձեզ կարևոր բան ասեմ, դա ավելի է մարդկանց ոգևորում փոխել է իշխանությանը, որտեղ նրանք սկսել են ուղղակի ձերբակալություններ իրենց քաղաքական հարցեր լուծել։ Հայաստանում, կներեք մեր ջան, Հայաստանում թմրամոլության շեշտակի աճ կա 3-4 անգամ։ Հանցագործությունների աջափնյակում այստեղ բազմաթիվ կրակոցներ եղան, բազմաթիվ մարդիկ վիրավորվեցին։ Անգամ դրանից հետո հայկական ոստիկանությունը գնում է երկկառավարության ղեկավարի հետևից, բռնում է ընդդիմադիրներին միայն, չի բռնում թմրանյութեր վաճառողներին, չի բռնում հանցագործության մեր երիտասարդներին դպրոցներում թմրանյութերի հետ ծանոթացնողներին, ոչ, հայ հասարակությանը, մի բան ասեմ, մեր հասարակությանը երբեք դա բնորոշ չի եղել։ Հայ հասարակությունը միշտ թմրանյութերից, ես հիշում եմ հարևան երկրում, մեր հարևան, այնտեղ որտեղ ես էի ապրում, հարևան երկրում, ինչպիսի մակարդակ էր թմրամոլության եւ ինչպիսի ցածր մակարդակ էր Հայաստանում հայ ընտանիքների զավակները երբեք դրան չեն գնացել, մեծի մասամբ 90%, 99%, սա նոր երևույթ է։ Հայաստանում բավականին քննադատել է, կներեք։ Նիկոլ Փաշինյանը ներողություն անդրադառնալով ուժեղ Հայաստանին, մասնավորապես գաղտնալսումների թեմայով, նաև անդրադարձել էր ձեր հայրիկին, նշելով, որ անգամ հարկ չի համարում իջնել եւ քայլել, նշելով, որ որովհետեւ իրենք քայլող չեն, քայլեցնող են, գումարը տալիս են մարդկանց, մարդիկ էլ գալիս քայլում են։ Ձեր ում է տվել։ Պարոն Փաշինյանը գիտի հայրս ում է տվել գումար։ Կարող է ինչ-որ բաներ գիտի իրան ընդհանուր։ Մի քիչ թող ում է տվել իմ հայրը գումար։ Պարոն Փաշինյան որտեղից գիտի։ Լավ, հարցը ուրիշ ձև ասեմ։ Հայրս երկար կանգնելու դեպքում ոտքի հետ կապված բան կա, դրա համար երկար կանգնելու տեղը նստում։ Ձեր հայրը Նիկոլ ասում եմ շատ բարձր է գոյությունները, դադարեցնել նոր հարցը։ Պարոն Կարապետյան, մի քիչ ուշ մնացած է, բայց եթե պատասխանել եք ներողություն, երկրորդ անգամ եմ տալիս հարցը։ Ինսայդեր պարբերական է, որը երեք սկանդալային հրապարակումը տարածեց, թողարկեց։ Դուք այդ պարբերականին դատի տալու մտադրություն ունեք կամ արդեն համապատասխան գործընթաց սկսել եք, սա առաջին հարցը, եւ ձեր հորեղբոր FSB-ի աշխատակից լինելու հանգամանքը հերքելու համար արդյոք պատրաստվում եք հարցում զապրոս անել համապատասխան մարմին FSB։ Պետք է հարցումներ անել։ Այնտեղից այո, մենք պետք է հարցում կատարենք եւ հայկական հետախուզությունը պետք է ճիշտ աշխատի իշխող կուսակցության մեջ Թուրքիայում սովորած, Թուրքիայի ազդեցության տակ գտնվող տարբեր գործիչների անցյալից, որպեսզի հնարավորություն ունենան գործակալներին վերանել, մեր երկիրը այսօրվան բերողներին վերանել։ Դա
առաջնային խնդիրը ամենակարևորը, դուք վստահ մեր հասարակությունը կարող է վստահ լինել, որ մեր ընտանիքի անդամները մի զբաղվել են գործարարությամբ եւ գործարարությամբ էլ մենք մեր ապագան միշտ տեսել ենք։ Իսկ ինչ վերաբերվում է քաղաքական շրջանակներում ծվարած Թուրքիայում կրթություն ստացած գործիչներին, որոնք այսօր նաև քաղաքական ազդեցություն ունեն հայ-թուրքական բանակցությունների վրա, մենք պետք է հետաքննենք, տեսնենք թե ինչպես է եղել, որ մարդը Թուրքիայում կրթություն է ստացել, մարդը մերժել է, որ Թուրքիայում կրթություն է ստացել, Ալեքսանյան Ալիկը հրապարակել է այդ մասին տվյալներ, որից հետո նա անգամ չի բարեհաճել մեր հասարակությանը պատասխանի, թե ինչու է խաբել մեր հասարակությանը։ Շնորհակալ եմ։